Բարձրագույն կրթության եւ գիտության մասին օրենքի նախագիծը արմատական փոփոխություններ է առաջարկում։ Մասնավորապես ուսանողությանն ու դիմորդներին վերաբերող հատվածում նախատեսվում է, որ Հայաստանում գործող ցանկացած բուհ ընդունվելու համար քաղաքացին իր վկայականում հայոց լեզու եւ մաթեմատիկա առարկաներից պարտադիր պետք է ունենա առնվազն լավ գնահատական, որը ստացել է արտաքին գնահատման ժամանակ։ Իսկ թե այս կամ այն մասնագիտության համար ընդունելության ինչ այլ պահանջներ ու քննություններ լինեն, ինչ մեխանիզմով կազմակերպվեն այդ նությունները կորոշեն ու նաև կիրականացնեն բուհերը, բայց այդ մասին տեղեկությունները պետք է հրապարակեն ամենաքիչը 3 տարի առաջ։ Սա նրա համար է, որպեսզի աշակերտները իմանան տվյալ իրենց ընտրած մասնագիտությամբ, ինչպես պատրաստվեն, այսինքն այս մեխանիզմով մենք բուհերին հնարավորություն ենք տալիս նաև ընտրելու իրենց ուսանողներին։ Ընդունելության մրցույթը նույնպես բուհերին է վերապահվելու։ Արդեն ուսումնառության ընթացքի վերաբերյալ օրենքի նախագիծը սահմանում է, որ ուսանողը կարող է ձևավորել իր կրթական ծրագիրը, պարտադիր առարկաներին ավելացնելով նախընտրած դասընթացները, նաև որոշել սովորելու տևողությունը։ Դա իհարկե տրամաբանական ժամկետներ, որի ընթացքում գիտելիքը պահպանելու ժամանակը հաշվի կառնվի։ Նոր օրենքն ընդունվելու դեպքում նաև հնարավոր կլինի մասնագիտություն ստանալ միաժամանակ մեկից ավելի բուհում, որոշ դասընթացներ մեկ հաստատությունում, որոշները մյուսում, բայց դիպլոմը կտրամադրի հիմնական բուհը։ Կարող է լինել նաև համատեղ դիպլոմ հետևյալ տեսակի ուսումնառության դեպքում։ Եթե երկու բուհեր ձևավորում են կոնսորցիում, միասին այդ ծրագիրը մշակում են, միասին ներկայացնում են ծրագիրը լիցենզավորման ու համապատասխան համամասնությամբ ապահովում են այդ կրթական ծրագրի տարբեր բաղադրիչները։ Այս պարագայում արդեն համատեղ դիպլոմի մասին ենք խոսում։ Բարձրագույն կրթության և գիտության կոմիտեի նախագահի դիտարկմամբ օրենքի նախագծով նաև առաջարկվում է կրթաթոշակի ավելի ճկուն համակարգ։ Կախված առաջադիմությունից ուսանողները կստանան ուսման վարձի փոխհատուցման համար կրթաթոշակներ, հա, լրիվ կամ մասնակի, կախված առաջադիմությունից կարող են հավակնել խրախուսական կրթաթոշակների, հա, այսինքն էլի կախված առաջադիմությունից, որոշ դեպքերում արդեն, երբ որ հիմա ակադեմիական քաղաք ծրագիրը իր զարգացումը կստանա, արդեն կացարանների համար աջակցություն կարող են ստանալ։ Կրթության փորձագետ Սերոբ Խաչատրյանն օրենքի նախագիծն ընդհանուր առմամբ դրական է գնահատում, բայց մտավախություն ունի, թե ուսանողներին տրվող մեծ ազատությունը կարող է խնդիրներ առաջացնել, ինչքան էլ որ դա աշխարհում ընդունված մոտեցում է։ Ըստ նրա, փորձը ցույց է տալիս, երբ որ մենք ուսանողների աշխատանքում մեծ տեղ ենք տալիս ինքնուրույնությանը, արդյունքում դա բերում է նրան, որ ըստ էության այդ ինքնուրույնությունը ուսանողները օգտագործում են ոչ թե սովորելու համար, այլ աշխատելու, ընդ որում այնպիսի աշխատանքներ երբեմն, որոնք ըստ էության խոչընդոտում են սովորելուն։ Խաչատրյանն այդ իմաստով ճիշտ է համարում, որ լսարանային ժամանակն ավելի շատ լինի։ Նաև հիմա գոյություն ունեցող ընտրովի առարկաների խնդրի վրա է ուշադրություն հրավիրում, ասում, որ այդ հնարավորությունը երբեմն սահմանափակվում է, քանի որ դասընթացը կազմակերպվելու համար ուսանողների որոշակի նվազագույն քանակ պետք է ապահովվի։ Այդ իմաստով լավ կլինի, որ մենք սահմանենք նաև որոշակի ավելի փոքր քանակ ընտրովի առարկաների, բայց հնարավորություն տալով, որ այդ առարկաները նաև մեծ թվով ուսանողներ ընտրեն։ Իհարկե, այս ակադեմիական հարցերի հետ կապված հիմնական որոշումները բնականաբար օրենքը չի կարող սահմանել, դրանք շատ-շատ հարցերում որոշում են բուհերը, բայց որոշակի նորմատիվներ ամեն դեպքում պետք է դրվեն։ Բարձրագույն կրթության և գիտության մասին օրենքի նախագծի համաձայն բուհերում կարող են լինել տարբեր ուսանողական կազմակերպություններ, ներկայիս միակ ուսանողական խորհրդի փոխարեն։ Խաչատրյանը դրա կիրառման մեջ որոշակի ռիսկեր է տեսնում, թե ուսանողական կազմակերպությունները կարող են տարբեր քաղաքական խմբերի հարել, մեկը մյուսի դեմ դուրս գալ։ Մեկից ավելի ուսանողական կազմակերպություններ ունենալու գաղափարը լավն է համարում, բայց կարևորում ռիսկերի կառավարումը։ Սերոբ Խաչատրյանի կարծիքով խնդրահարույց է նաև բուհերի կառավարման համակարգում ուսանողների մասնակցությունը։ Հարցը. Հոգաբարձուների խորհրդում 25% ներգրավվածությունը նոր օրենքով էլ պահպանվում է, բայց նվազում է ակադեմիական կամ այսօրվա տերմինով գիտական խորհրդում, 25%-ից հասնելով ամենաշատը 10%-ի։ Փորձագետը դա ճիշտ չի համարում, նշելով, որ գիտական խորհուրդ ուսանողների համար լավ հնարավորություն է համալսարանում տեղի ունեցող գործընթացներին մոտիկից ծանոթ լինելու։ Աննա Զախարյան, Հովհանես Քյոսեյան, Լուրեր։